Զվարթնոց օդանավակայանի կարգո բերնային համալիրի մաքսատուն վարչության տարածքը հիմնանորոգվել է հիմա, մաքսային աշխատողները բոլորին սպասարկում են մեկ հարկում, մեկ պատուհանի սկզբունքով։ Նախկինում ֆիզիկական անձը, եթե օրինակ պատվիրում էր մի առաքանի, որը մաքսային հսկողության նկատառումներից ելնելով պահվում էր մաքսատանը, ֆիզիկական անձը մոտենում էր մաքսատուն, անցնում էր գրեթե 10 քայլերով, քայլեր պարունակող գործողություններ։ Առաջին հարկ, երկրորդ հարկ, մի սենյակից մյուսը, հետո նորից առաջի հարկ և միջև ստանում էր իր ծանրոցը։ Մաքսայինին հատկացված տարածքը նաև վերազինվել է, տեղադրվել է հերթերի կառավարման ավտոմատ համակարգ։ Քաղաքացին կարող է անգամ նախապես այցելության ժամ պատվիրել հավելվածի միջոցով։ Փոփոխությունները Մաքսայինն իրականացրել է Զվարթնոց օդանավակայանի կարգոբերնային համալիրի փոխադրող կազմակերպությունների ներկայացուցիչների հետ գործակցելով։ Այստեղ արդեն հնարավոր է ինքնուրույն հայտարարագրում անել և չդիմել Մաքսային միջնորդի։ Քաղաքացիները կարող են այստեղ ինքնահայտարարագրում անել մեր ներկայությամբ, մեր օգնությամբ, առաջին քայլից մինչև վերջ կբացատրեն ոնց է ընթացակարգը, ոնց է սկսում և ոնց է ավարտվում։ Նարեկ Ավետիսյանի ընկերությունը երկար տարիներ ներմուծմամբ ու արտահանմամբ է զբաղվում, ասում է փոփոխությունն ակնհայտ է։ Հարկերով վազելու խնդիր կար, մարդկային կուտակումների հերթերի խնդիր կար, մեկ անձը մոտենում է պատուհանին, իր հետ համագործակցող մաքսավորի հետ ինչքան րոպե տևում, քանի որ թե ծրագրային բարեփոխումներ կան, թե գործընթացի մեջ։ Պարզեցվել է նաև փոխադրող ընկերությունների հետ աշխատանքը։ Կարգոյում գտնվող նրանց ներկայացուցիչները հիմա շատ գործառույթներ իրականացնում են հաճախորդի փոխարեն։ Հաճախորդը չի գալիս, մուտք գործում, հերթ սպասում, մուտք գործի պահեստ, պահեստից հետո սպասի մյուս պատուհանների հերթերին, դրա փոխարեն կատարում ենք մենք, զննվում է մեր ներկայությամբ բեռները, և հաճախորդը երբ որ գալիս է այստեղ արդեն, մենք տրամադրում ենք իր ամբողջ այդ թղթային պատմությունը, գալիս է միայն արդեն իր բեռների ստացման ժամանակ։ Եթե նախկինում կարգո համալիրի մաքսային օրվա ընթացքում սպասարկում էր մինչև 300 քաղաքացի, հիմա հերթերի կառավարման համակարգն ու մեկ պատուհանը թույլ են տվել սպասարկվող քաղաքացիների թիվը հասցնել մինչև 700-ի։ 6 ժամ տևող գործարքներն էլ հիմա առավելագույնը կես ժամում են իրականացվում։ Մուշեղ Իսախանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։